Ողջույն սիրելի աշակերտներ։ Ձեզ հետ Սարնիա Սատրյանն է, մենք այսօր ուսումնասիրելու ենք ֆունկցիայի գրաֆիկ թեման։ Ամփոփ ներկայացնեմ, թե ինչ ենք սովորելու այսօր։ Այսօր սովորելու ենք ֆունկցիայի գրաֆիկի սահմանումը, ուսումնասիրելու ենք, թե գրաֆիկը երբ կարող է լինել ֆունկցիայի գրաֆիկ, և ֆունկցիայի գրաֆիկների օրինակներ ենք դիտարկելու, ինչպես նաև քննարկելու ենք գրաֆիկների կիրառությունը մեր առօրյա կյանքում։ Մինչ ֆունկցիայի գրաֆիկի սահմանմանը անցնելը, եկեք վերհիշենք։ Ֆունկցիայի տրման քանի եղանակներ կային։ Կան ֆունկցիայի տրման, անալիտիկ եղանակ, աղյուսակային եղանակ և գրաֆիկական եղանակ։ Մենք այսօր հենց խոսելու ենք ֆունկցիայի գրաֆիկական եղանակի մասին։ F ֆունկցիայի գրաֆիկ անվանում են կոորդինատային հարթության այն XY կետերի բազմությունը, որոնց համար Y-ը հավասար է Fx։ X-ը կոչվում է անկախ փոփոխական կամ արգումենտ, Y-ը կոչվում է կախյալ փոփոխական կամ ֆունկցիա, բայց առավել հաճախ կիրառելի են եւ ավելի հարմար է X-ը արգումենտ, Y-ը ֆունկցիա անվանումները։ Շատ հաճախ, երբ աշակերտները լսում են ֆունկցիա, միատել ֆունկցիայի գրաֆիկ անվանումները խառնվում են իրար, մտածում են, օ, ինչ բարդ հասկացությունների մասին է խոսքը, բայց իրականում ամեն ինչ շատ պարզ է։ Փորձեմ պարզ բառերով ցեզ բացատրել, թե ինչ է ֆունկցիայի գրաֆիկը, բերելով մեր կյանքից զուգահեռ իրականության օրինակ։ Դիտարկենք մեր երկիր մոլորակի վրա ապրող չափահաս մարդկանց։ Ենթադրենք չափահաս մարդը դա ֆունկցիան է։ Կան միլիարդավոր չափահաս մարդիկ, տարբեր մասնագիտությունների, տարիքների, ազգությունների։ Յուրաքանչյուր չափահաս մարդ ունի անձնագիր։ Պատկերացնենք, որ անձնագիրը դա կոորդինատային հաշտությունն է։ Եվ յուրաքանչյուրս անձնագրի մեջ ունենք լուսանկար։ Պատկերացնենք, որ լուսանկարն էլ դա ֆունկցիայի գրաֆիկն է, այսինքն չափահաս մարդու գրաֆիկն է անձնագրի, այսինքն կոորդինատային հաշտության մեջ։ Այսինքն ֆունկցիայի գրաֆիկը դա ֆունկցիան վիզուալ տեսնելու, հաշտության վրա պատկերելու միջոցն է։ Ֆունկցիայի գրաֆիկի սահմանումից հետևում է, որ ֆունկցիայի գրաֆիկը իրենից ներկայացնում է կոորդինատային հաշտության վրա ենթաբազմություն, այսինքն այն իրենից ներկայացնում է կոորդինատային հաշտության վրա ողորկ կոր։ Բայց ամեն ենթաբազմություն, հա, ամեն կոր չէ, որ իրենից ներկայացնում է ֆունկցիայի գրաֆիկ։ Դիտարկենք A օրինակը։ Եթե գրաֆիկը իրենից ներկայացնում է ֆունկցիայի գրաֆիկ, ապա Y-ների առանցքի, այսինքն օրդինատների առանցքին զուգահեռ կամայական ուղիղ, որը հատում է X-երի կամ աբցիսների առանցքը X0 կետում, գրաֆիկի հետ, եթե ունի 1 հատմանկետ, տվյալ օրինակում X0, Y0 հատմանկետը, կամ հատմանկետ չունի, ապա տվյալ դեպքում գրաֆիկը իրենից կներկայացնի ֆունկցիայի գրաֆիկ։ Բայց մինչդեռ, եթե օրինակ դիտարկենք B տարբերակը, B նկարում տեսնում ենք գամա ենթաբազմությունը, կորը, որը Y-ների առանցքին զուգահեռ կամայական ուղով հատելիս ֆունկցիայի գրաֆիկի հետ ունենք հատման 2 կետեր, ապա տվյալ դեպքում գրաֆիկը արդեն իրենից չի ներկայացնի ֆունկցիայի գրաֆիկ։ Ամփոփելով մենք կասենք, որ որպեսզի կոորդինատային հարթության վրա գտնվող գիծը լինի որևէ ֆունկցիայի գրաֆիկ, անհրաժեշտ է եւ բավարար, որ օրդինատների առանցքին զուգահեռ կամայական ուղիղ կամ չհատվի այդ գծի հետ կամ հատվի միայն 1 կետում։ Իտեպ ֆունկցիայի գրաֆիկը որոշ տեղեկություններ է մեզ տալիս ֆունկցիայի հատկությունների մասին։ Դիտարկենք մի քանի օրինակներ։ Ինչպես տեսնում ենք, գրաֆիկը հատում ունի X-երի առանցքի հետ։ Հատման կետերն են X1-ը եւ X2-ը։ Հետեւաբար սրանք այն կետերն են, որտեղ որ ֆունկցիան ընդունում է 0 արժեքը։ Այսինքն f(x1)-ը հավասար է 0, f(x2)-ը հավասար է 0։ Իսկ ֆունկցիայի գրաֆիկի օրդինատների առանցքի հետ հատման կետը իրենից ներկայացնում է այն կետը, որտեղ որ ֆունկցիան ընդունում է արժեքը 0 կետում։ Դիտարկենք հաջորդ դեպքը։ Իտեպ ֆունկցիայի գրաֆիկը կարող է տեղեկություններ տալ մեզ ֆունկցիայի արժեքների եւ որոշման տիրույթների մասին։ Այսինքն ֆունկցիայի գրաֆիկի միջոցով մենք կարող ենք որոշել ֆունկցիայի արժեքների եւ որոշման տիրույթը։ Օրինակ, տվյալ օրինակում, եթե մենք դիտարկենք ֆունկցիայի գրաֆիկի պրոյեկցիան աբցիսների առանցքի վրա, ապա այս պրոյեկցիան իրենից ներկայացնում է ֆունկցիայի որոշման տիրույթը։ Իսկ արդեն օրդինատների առանցքի վրա պրոյեկցիան իրենից ներկայացնի ֆունկցիայի արժեքների տիրույթը։ Այժմ դիտարկենք մեզ հայտնի մի քանի ֆունկցիաների գրաֆիկներ։ Y-ն հավասար է KX-երորդ ֆունկցիայի գրաֆիկը, կոչվում է հիպերբոլ։ Տվյալ դեպքերում մենք դիտարկել ենք այն դեպքը, երբ կան մեծ է 0-ից, մենք ունենում ենք A տարբերակում պատկերված գրաֆիկը, ինչպես տեսնում եք գրաֆիկից, ֆունկցիան որոշված չէ 0 կետում։ Իսկ B տարբերակում մենք դիտարկել ենք կան փոքր է 0 դեպքը, եւ տվյալ դեպքում եւս իհարկե երևում է, որ ֆունկցիան որոշված չէ 0 դեպքում։ Դիտարկենք Y-ն հավասար է Armatix ֆունկցիայի գրաֆիկը։ Ինչպես գրաֆիկից երևում է, ֆունկցիայի որոշման տիրույթն է 0-ից + անսահմանություն միջակայքը, ֆունկցիայի արժեքների տիրույթը եւս 0-ից + անսահմանություն միջակայքն է, եւ ֆունկցիան իր 0-ն ընդունում է 0 կետում։
Այժմ կխոսենք ֆունկցիայի գրաֆիկի կիրառության մասին մեր առօրյա կյանքում։ Ֆունկցիայի գրաֆիկների եւ առհասարակ գրաֆիկների միջոցով ցույց են տալիս տարբեր մեծությունների միջև փոխադարձ կախվածությունը։ Ֆունկցիայի գրաֆիկների միջոցով պատկերում են օրինակ օրվա ընթացքում ըստ ժամերի ջերմաստիճանների փոփոխությունը, օրվա ընթացքում ըստ ժամերի մթնոլորտային ճնշման փոփոխությունը կամ միգուցե ամսվա ընթացքում ըստ օրերի, որովից է կայք այցելուների թվի փոփոխությունը։ Շատ հաճախ վերջին ժամանակներում դուք թե լրատվությամբ կամ առհասարակ նկատած կլինեք օրինակ այսպիսի գրաֆիկներ, որոնք որ պատկերում են COVID-19 համավարակի հետ կապված գրաֆիկական տվյալները ցուցանիշները։ Օրինակ այս գրաֆիկում պատկերված է հունվարից նոեմբեր ամսվա ընթացքում 14 օրվա ընթացքում օրական աճի միջին ցուցանիշը Գերմանիա, Ուկրաինա, Բելարուսիա, Ռուսաստանի Դաշնություն եւ մոլորակի մասշտաբով։ Եվ գրաֆիկը ցույց է տալիս, թե ինչպիսի աճ է տեղի ունեցել որ երկրներում։ Դա հստակորեն, որ տեսնեք, գունազարդված կորերի միջոցով պարզ երևում է։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, մենք ցեզ համար ֆունկցիայի գրաֆիկ թեմայի շուրջ պատրաստել ենք այսքանը։ Մաղթում եմ ցեզ, որ երբևէ առիթ կլինի գրաֆիկներ դիտեք, ապա դրանք թող չլինեն որևիցե համավարակի իրավիճակի վերլուծության մասին գրաֆիկներ եւ թող գրաֆիկները ցեզ միայն պատճառեն մաթեմատիկական գիտության աշխարհի դրական զգացողությունները։ Մաղթում եմ ցեզ քաջ առողջություն եւ կարեւոր արդյունավետ օգտագործեք ձեր ժամանակը։ Միշտ նոր հանդիպում։